Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, մինչև քննարկվող նախագծի բումբով անդագությանը անցնելը, մեկ անգամ ևս ուզում եմ մինչև գետին խոնարհվել մեր հերոսաբար զոհված զինվորների հիշատակի առջև։ Հավերժ հարկ ու պատիվ բոլոր նրանց, ովքեր հանուն հայրենիքի պատրաստ են տալու իրենց կյանքը ամենաթանկը, և մարդի դաշտում զոհվելով անմահանում են։ Գիտեք, ես միանում եմ բոլոր այստեղ հնչած այն հայտարարություններին, ցավակցական խոսքերին, և առավել ևս կուզենայի մեկ անգամ ևս կարևորել և անդրադառնալ, որ այս սանձահարված պատերազմը Ադրբեջանի կողմից սանձահարած, միայն մի կերպով մենք կարող ենք կանգնեցնել և լրեցնել այդ տագանքներին մեր համախմբում։ Այո, կոնսոլիդացնելով մեր ուժերը, մենք անհրաժեշտ է, որ ավելի համախմբվենք, որպեսզի կարողանանք սանձել և ըստ բոլոր մարդկային և բարոյական նորմերի պատժենք ադրբեջանական անսանձ վարչախմբին։ Ալիևի գլխավորությամբ հեշտական անգամ ադրբեջանական վարչախումբը իրենց լկտի ու ստորակարճ պահվածքով խախտում են հրադադարը, չխնայելով նաև սեփական ժողովրդին։ Սանձահարում են նոր պատերազմ, փորձելով թաքցնել իրենց շակալի ու ճղճիմ վախկոտների կերպարը, թիրախավորում են նաև խաղաղ բնակչությանը, ավելին երեխաներին ու ծերերին։ Հարգելի գործընկերներ, քաջածանոթ լինելով նմանատիպ տագանքների մարդավարությանը, անհրաժեշտ է առավել ուժեղացնել մեր կարևորագույն օբյեկտների, այդ թվում խմելու ջրի ամբարների պաշտպանությունը և պահպանությունը։ Այս տեսանկյունից ես կարևորելով այս նախագիծը, ես նույնպես միանում եմ քիչ առաջ այն որոշումը, որ մենք ընդունեցինք կապված նաև այս օրենքի հետ, որ արդահերթ ռեժիմով 24 ժամվա ընթացակարգով ընդունենք։ Կարևորում եմ նաև այդ մոտեցումը, քանզի իրոք այսօրվա դրությամբ, գիտեք, այս տագանքները, ովքեր սանձահարեցին այս պատերազմը, Ալիևի գլխավորությամբ, այս վարչախումբ ընդունակի ամեն ինչի, մենք տեսել ենք, որ հարձակվում են քնած մարդկանց վրա, կացնահարում են քնած զինվորին։ Եվ այս տեսանկյունից բացառված չի, որ ամեն ինչ անելու են, որպեսզի կարողանան մեր մասսայական օգտագործման այն մեր ժողովրդի համար խմելու ջուրը, որ ինչ ոդնցկություն ասես պատրաստ են այս նողկալիները անելու։ Եվ այս տեսանկյունից, քանի որ այս նախագծով առաջարվում է, որ քաղաքացիական պաշտպանության օբյեկտները պետք է անցնեն արտակարգ իրավիճակների նախարարության պահպանության ենթակայության տակ, և մենք ունենք խնդիր, որ այն մեր համապատասխան ծառայեցիները, այդ թվում նաև արտակարգ իրավիճակների նախարարության ծառայեցիները, ովքեր պետք է այս պաշտպանությունը իրականացնեն, նրանց համար անհրաժեշտ է ապահովել նրանց համապատասխան զենք և զինամթերքով, որպեսզի ավելի արդյունավետ իրականացնեն այս պաշտպանությունը, մենք օր առաջ պետք է ընդունենք այս նախագիծը, որպեսզի կարողանանք այս հնարավորությունը տալ։ Ես առաջարկում եմ, որ մեր ուժերը ներթնենք և ժամ առաջ ընդունենք այս կարևորագույն նախագիծը։ Շնորհակալություն։